Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք Չինաստանում ֆուտբոլային ակումբի հիմնադիր ղեկավար, ֆուտբոլային մարզիչ Ստիփան Պետրոսյանին։ Բարև ձեզ, Ստիփան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես գիտեմ, որ ընդամենը 2 օր առաջ եք եկել Հայաստան, Չինաստանից։ Մեր հետևորդները, չնայած ձեզ տեսնելով, վստահ եմ արդեն ճանաչեցին, թե դուք ոչ միայն որ ֆուտբոլային, հա, ոլորտում եք անուն ձեռք բերել, չնայած 7000 տարիքին, այլ նաև դուք սերում եք հերոսների ընտանիքից։ Դուք լուսահոգի գեներալ Աստվածատուր Պետրոսյանի որդին եք, իսկ ձեր հորաքրոջ որդին ազգային հերոս Վահագն Ասատրյանն է։ Բնականաբար նման ընտանիքից սերած անձնավորությունը ձեր հայրենասիրության մասին կարծում եմ ավելորդ է խոսել։ Նախ կուզենամ անդրադառնանք, թե որն էր ձեր առաջին կանգառը հենց Զվարթնոցից հետո։ Շնորհակալություն հրավերի համար։ Եկել եմ ամսի 31-ի գիշերը, 11:30։ Առաջին կանգառը իհարկե Եռաբլուրը, հետո նոր տուն։ Այսինքն առաջին տունը հենց Եռաբլուրն է հիմա ինձ համար, հետո նոր տուն։ Սիփան, բնականաբար ձեր հայրիկին ասելիք շատ ունեիք, բնական է, որ էմոցիաները, զգացմունքները շատ ավելին էին հենց Եռաբլուրում։ Ճիշտն ասած, դե COVID-ի հետ պայմանավորված ճանապարհները փակ էին ու չկարողացա ամբողջ օնլայն մասնակցեցի։ Այդ մի աննկարագրելի զգացողություն է, որ չեմ կարող բացատրեմ։ Իսկ Եռաբլուր այցելելով չէի ասի, որ հանգստություն գտա։ Պարզապես, եթե ճիշտ ասեմ, այցելեցի նրանց շիրիմներին, բայց ես չեմ հավատացել, որ իրանց գերեզմանն է։ Ուղղակի այցելել եմ, խոսել եմ իրանց հետ, բայց հավատը չկա։ Իմ համար իրանք ողջ են։ Որն է եղել ձեր հայրիկի ամենակարևոր պատգամը։ Պատգամը եղել է սիրել հայրենիքը, ընտանիքը, ու այդ պատգամով էլ ապրում ենք մեր ընտանիքով։ Առաջին հերթում միշտ հայրենիք ու ընտանիք։ Այդ պատգամով, չնայած ինչ էլ որ լինի, հայրենիքը առաջին տեղում է։ Ձեր հայրիկը հենց այդ նշանաբանով էլ առաջնորդվում էր կյանքում, և մենք գիտենք, որ պատերազմը սկսվելուն պես ձեր հայրիկը, չնայած իր տարիքին, մեկնեց առաջնագից, թեև մենք մինչ հաղորդումը սկսելը խոսեցինք, դուք նշեցիք, որ ինքը որպես այդպիսին առողջական խնդիրներ չուներ, և թերևս առողջական խնդիրները սկսեցին իհայտ գալ պատերազմից հետո։ Ինչ կատարվեց պատերազմից հետո ձեր հայրիկի հետ, բնականաբար զրուցել եք, խոսել եք, ի վերջո ինչն էր նրան տանջում։ Պատերազմի ընթացքում, ոչ թե հետո, պատերազմի ընթացքում ցավոք սրտի COVID-ով վարակվեց, հետո երկար ժամանակ ծանր վիճակում հիվանդանոցում անցկացրեց, բայց չգիտեմ, լավ էր ամեն ինչ, կարծես թե հիվանդանոցում, բայց վերջին օրերին կարծես թե պատերազմը ավարտելուց հետո, որ մենք պարտվեցինք, երևի այդ հոգեբանությունն էր, ու մյուս կողմից եղբայրս, որ զոհվեց, երևի այդ հոգեբանությունը ավելի տարավ, ծանրացրեց վիճակը, այդ եմ կարծում ես։ Կա ինչ-որ մի բան, որի համար ափսոսում եք։ Ափսոսում եմ մենակ պահերի համար, ավելի հաճախ տեսնել, ավելի հաճախ կողքին լինել, թե եղբորս, թե հորս, ավելի չնայած հաճախ միշտ խոսել ենք, թե եղբորս, թե հորս հետ, ամեն վարկյան, ամեն րոպե, ամեն օր, բայց ափսոսանքը միայն այդ ավելի հաճախ տեսնես քո հարազատներին, ընկերներին, ընտանիքդ, միայն դա։ Անդրադառնանք նաև Վահագն Ասատրյանին, նրա փայլուն զինվորական լինելու մասին լեգենդներ են շրջանառվում, և այդ լեգենդները իրապես են նաև նրա մարդ տեսակի մասին, հա։ Ինչն էր նրա մեջ առանձնահատուկ, դուք որպես եղբայր նրա մեջ ինչը, հա, այսպես կառանձնացնեք, որ հենց բնորոշ էր նրան, ու էլ ոչ մեկի մոտ այդ գիծը չեք տեսնում, այդ բնավորությունը։ Ինքը
Նա խոսեմ ահա որ հայերեն ասել էր, զինվորին շատ սիրող, ինքը իր զինվորի համար ամեն ինչ կտար, որը որ արեց պատերազմին, առաջնագծից չնահանջեց ու իր զինվորի համար ոնց որ կանգնեց հենց առաջնագծում ու երբեք չէր թողի փուշ մտնի իր զինվորի մատը ու ինձ նաև բախտավիճակվել, որոշ ժամանակ աշխատել Վահագնի հետ ու լսել եմ տարբեր կարծիքներ զինվորականներից, զինվորներից, երևի թե տենց մարդ չի եղել, որ իրան առանձնահատուկ չսիրի ու այդ հայրենիքի հանդեպ տածած իր մեծ սերը աննկարագրելի էր, որովհետև ինքը ապրում էր դրանով ու հենց պատերազմը սկսվեց 44 օրյա էլ Վահագին չեն կարող տեսնել, որովհետև ինքը այնտեղ պետք կլիներ. Այդ իր կյանքն էր, իր ապրելակերպը, ապրել հայրենիքի համար, կռվել մինչև վերջ ու ինքը գիտեր ուր էր գնում. Կարծում եմ ոչ բոլորն են այդպես մտածում. Իհարկե բոլորս էլ հայրենասեր ենք, ես, մյուսը, բայց իր մոտ այդ ամեն ինչը ավելի շատ էր, նորմալից շատ էր։ Այսօր Վահագի ընտանիքի առաջ որևէ պարտավորություն կամ ավելի շուտ մեղքի զգացում, երբ որ գնում եք և առերեսվում եք նրա ընտանիքի հետ, տեսնում եք նրա ընտանիքը կիսատ, ինչ եք զգում? Նախ իր ընտանիքի իմ ընտանիքն ա, մենք մի ընտանիք ենք, մենք մեծացել ենք մի ընտանիքում, այդ ամեն ինչ ինչ-որ կզգա, նույնն էլ իմ հանդեպ եմ զգում, տենց դատարկություն, ուղղակի դատարկություն ա, որ Վահագնը մեզ հետ չի, լրիվ դատարկություն։ Սիփան, առադառնանք նաև ձեր ֆուտբոլային գործունեությանը, ինչպես զրույցի սկզբում նշեցի, դուք Չինաստանում նաև Կանադայում արդեն հիմնել եք ֆուտբոլային ակումբ։ Ինչով է զբաղվում ֆուտբոլային ակումբը, բնականաբար ֆուտբոլով է զբաղվում, բայց մի փոքր կուզենամ մանրամասնեք, թե ովքեր են ձեր թիմում, դուք նաև մարզիչ եք, նախ առհասարակ կարողանում եք այ հայկական ֆուտբոլի էլեմենտները կիրառեք նաև դրսում։ Մեր ակումբը հիմնականում զբաղվում է մանկապատանեկան ոլորտով, զարգացնել պատանի ֆուտբոլիստներ, կրթել նրանց։ Մեր ակումբը կոչվում է Sports Culture, որը թարգմանաբար ֆուտբոլային սպորտային կուլտուրա, այսինքն ոչ միայն ֆուտբոլիստ ենք կրթում, այլ կրթում ենք որպես մարդ տեսակը, մենք, ես որպես մարզիչ ու մյուսները, մենք ներկայանում ենք առաջինը որպես մարդու իդեալ, ընկերոջ իդեալ, քարոզում ենք նրանց ընկերասիրություն, հարգանք մեկը մյուսի նկատմամբ ու հավատքի իրենց, իրենց։ Զուգահեռ անցկացնելով դրսում, հա, ֆուտբոլային աժոտաժին և Հայաստանում մեր հայրենիքում, դուք առհասարակ հայկական ֆուտբոլը, այսօրվա հայկական ֆուտբոլը որպես մարզիչ, որպես ֆուտբոլային ոլորտում, հա, գործունեություն ծավալող հայ երիտասարդ, ինչպես է գնահատում հայկական ֆուտբոլը։ Այս հարցը երևի շատ ծավալուն է, փորձեմ կրճատ պատասխանել, հակիրճ։ Նախ ասեմ, ունենք շատ տաղանդավոր ֆուտբոլիստներ, շատ տաղանդավոր երեխեք, ես աշխատել եմ մինչև Չինաստան գնալը Ուրարտու ֆուտբոլային ակումբում որպես մարզիչ ու պատանի ֆուտբոլիստների հետ, ունենք բազմաթիվ տաղանդավոր ֆուտբոլիստներ, երեխաներ շատ լավն են։ Կարծում եմ, թե աշխարհաքաղաքագրական դիրքից մեր երկրի, էդ էլ ա կախված, քանի որ ունենք բանակի խնդիր, շատերը գնում են ծառայելու, ֆուտբոլը մոռանում են կամ արդեն երկու տարի կորցրած գալիս են ու էլ չեն կարող շարունակել, շարունակում են արդեն, բայց բացով։ Նաև կա, կարծում եմ, որը որ ոչ միայն Հայաստանին է բնորոշ, տարբեր երկրներում աշխարհի, ֆուտբոլային կրթությունը, մարզչական կրթությունը, շատերը կարծում եմ այդքան էլ չեն սիրում կրթվել, մտածում են իրենք լավագույն մարզիչն են։ Եթե այդ միտքը դուրս հանենք մեր մեջից, որ ոչ ոքս լավագույնը չենք, կարծում եմ ամեն ինչ լավ կլինի, այսինքն օր-օրի կարող ենք կրթվել, ամեն օր կրթվել։ Ի վերջո ֆուտբոլը հոբի է թե մասնագիտություն։ Մասնագիտություն, հոբի։ Եթե
ֆուտբոլի մեջ ես, ուրեմն պետք է սիրես, ապրես ֆուտբոլով, բայց ինքը մասնագիտությունը իհարկե։ Ունեք ձեզ համար իդեալ ֆուտբոլային ոլորտում։ Որպես ֆուտբոլիստի իդեալներ շատ ունենք։ Ինձ համար տենց կոնկրետ իդեալ չկա, որ ես ասեմ, վայ, ես երկրպագում եմ այս ֆուտբոլիստին։ Եթե խոսենք երեխաների համար, պատանի, կարծում եմ իրենց համար շատ լավ իդեալ են հենց մեր Հենրիխ Մխիթարյանը, որը որ քրտնաջան աշխատանքի շնորհիվ, ռեժիմը պահելով, գիշեր ցերեկ պարապելով հասավ այդ աստիճանին։ Հենց կարծում եմ լավագույն իդեալներից մեկը, ինչու տեսնենք արտերկրում, եթե ունենք այդ իդեալը մեր երկրում, Հենրիխ Մխիթարյանը։ Բացի Հենրիխ Մխիթարյանից, դուք նշեցիք, որ հայկական ֆուտբոլում տեսնում եք լավ խաղացողներ, լավ ֆուտբոլիստներ, բացի Հենրիխ Մխիթարյանից էլ ում կառանձնացնեիք այսօր, որոնք որ ունեն հնարավորություն միջազգային արենա դուրս գալու, էլ ավելի մեծ նվաճումների հասնելու։ Կանոններ չտամ, կարծում եմ շատ են, շատ ունենք հիմա տաղանդավոր ֆուտբոլիստներ, շատերը խաղում են հենց արտերկրում, կարծում եմ շուտով անուններ կլսենք։ Սիփան, եւ ամփոփելով մեր զրույցը, ձեր թույլտվությամբ կուզենայի նաեւ մի քանի բլից հարցերի պատասխանել։ Շատ լավ։ Հայրենիքը ձեզ համար։ Կյանք։ Արցախը ձեզ համար։ Կյանք։ Ընկերը։ Ընկերը ապրելակերպը։ Մայրը։ Սեր։ Հավատում եք ձեր առաջին հայացքից։ Հավատում եմ։ Ինչ է երբեք չեք ների։ Դավաճանություն։ Ինչից եք ամենաշատը վախենում։ Դավաճանությունից։ Ով է այն մարդը, ում մոտ գնում եք, երբ ամենատխուրն եք, երբ որևէ մեկի հետ չեք ուզում խոսել, բայց հենց կա մեկը, ում հետ միշտ խոսում եք։ Ունեմ ընկերներ, հիմնականում երբ որ մենակ եմ անում, խոսում եմ հորս հետ, եղբորս հետ։ Ձեր բնավորության ամենավատ և ամենալավ գիծը ձեզ։ Կարծում եմ չափից դուրս անկեղծ, շատ ժամանակ չգնահատվում, վատ գիծը և լավ ասեցիք։ Դրական։ Դրական, ես չգիտեմ, իմ համար չասեմ, երևի կողքից ավել լավ ասեմ։ Որն է այն գիրքը, որը վերջին անգամ կարդացել եք։ Գիրքը Անգլուխ Ձիավոր։ Ամենամեծ պատգամը որ ստացել եք ձեր ծնողներից։ Հայրենիք, ընտանիք։ Հաճախ եք արտասվում։ Երբ որ մենակ եմ մնում, ինքս ինձ հետ ստացվում։ Որն է այն հարվածը, որ սթափեցնող ապտակի է նմանվել կյանքում առհասարակ։ 2020 թիվը։ Կարծում եմ ուղղակի այդ թիվը ասա։ Երբ եք վերջին անգամ արտասվել։ Երևի թե մի 5 օր առաջ։ Եվ վերջում ինչպիսի Հայաստանի մասին եք երազում։ Ազատ, անկախ, հաղթանակած։ Շնորհակալ եմ Սիփան, շնորհակալ եմ թեև հակիրճ, բայց այնուամենայնիվ բովանդակալի զրույցի համար, շնորհակալ եմ։ Ձեզ եմ շնորհակալ։